Շահել ես 1 միլիոն դոլար ու կեսը պետք է տաս նրանցից մեկին, ում կտաս։ Թաթուլ թե Սպիտակցի Հայկո։ Կիսեմ։ Մեկին է։ Թաթուլին կտամ, Հայկոն ունի էլի, շատ ունի։ Լավ ասա։ Թաթուլ թե Դումիկյան։ Ախր այնց հարցեր կտաս։ Ես ու Դումիկյանը կընտրեինք Թաթուլին հաստատ։ Թաթուլ թե Արամե։ Թաթուլ։ Թաթուլ։ Ասեմ խի, բայց։ Ասա։ Արամեն էլ կընտրեր Թաթուլին։ Լավ։ Թաթուլ թե Ռազմիկ Ամյան։ Թաթուլ։ Դե որ տենց է։ Թաթուլ թե Մարտին Մկրտչյան։ Թաթուլ։ Վայ։ Միանշանակ սաղ Թաթուլ, դե գնաց։ Թաթուլ թե Ռաֆայել Երանոսյան։ Ռաֆայել Երանոսյան։ Ուժեղ է։ Եվ վերջին հարցը՝ Ռաֆայել Երանոսյան թե Ավետ Բարսեղյան։ Ռաֆայել Ռաֆետ Բարսեղյան։ Ռաֆայել Բարսեղյան։ Ռաֆետ։ Ռաֆետ։ Ռաֆետ, Ռաֆետ։ Չես ընտրում մեկին։ Դե Ավետ Բարսեղյան միանշանակ, ես քան գլուխ ունեմ ասեմ։